Բարի ողջույն, սիրելիներ, խաղաղություն մեզ բոլորիս։ Այսօրվա ընթերցումը Երեմիայի ողբից է, մի հատված։ Անսպար են տիրոջ ողորմությունները, նրա գտությունները չեն նվազում։ Ամեն նոր առավոտի հետ բազմանում է քո ճշմարտությունը Տեր։ Իմ հոգին ասաց, թե նա իմ բաժինն է, ահա թե ինչու հույսս պետք է դնեմ նրա վրա։ Աստված բարերար է նրանց հանդեպ, ովքեր իրենց հույսը դնում են նրա վրա։ Քանզի այն անձը, ով փնտրում և ճշմարտությամբ ապավինում է նրան, բարի է և տիրոջ փրկությամբ հանգստություն կգտնի։ Այո, սիրելիներ, Երանի թե մենք ամեն օր կարողանանք ասել, նա իմ բաժինն է, ի նկատի ունենալով Աստծուն, որովհետև Աստված սիրում է այն մարդկանց, ովքեր իրենց հույսը դնում են իր վրա։ Սիրելիներս, այս հույսի արտահայտման պահը մեր կյանքում դժվար է, որովհետև մեր միտքը և մեր զգայարանները աշխարհային ապրումներն են ընկալում, և առաջին հերթին մեր մեջ արթնանում է մի ապրում, որով հույսը գնում է այդ աշխարհային ենթադրյալ թվացյալ ապահովությանը։ Այսինչը մեզ կօգնի, այնինչը մեզ կօգնի, այսինչից մեզ աջակցություն կլինի, այնինչից մեզ մյուս բանը կգա, այսինքն մենք միշտ փնտրում ենք մեր շրջապատում, մեր մագարտակի մեջ ապավինություն։ Բայց այսօրվա ընթերցումը Երեմիայի ողբի մեջ մեզ ասում է, որ չկա ավելի մեծ ապավինություն, քան Աստծո վրա հույս դնելը, այսինքն բարձրանալ մեկ աստիճան ևս և մեզանից վերև տեսնել այն վիճակը, որ հույս է տալիս մեզ։ Երբ մենք տեսնենք տիրոջը և ապավինենք նրան, ասենք, որ Տերը մեր բաժինն է, այն ժամանակ Տերն ամբողջությամբ պիտի գործի մեր կյանքի մեջ։ Ուրեմն այսօրվա պատկամը մեկ արտահայտությունն է. Տերն իմ բաժինն է, և սա ամենագեղեցիկ բանն է։ Ինչպես որ պատարագի ժամանակ ասում ենք, բաժին իմ Աստված Հավիտյան, այդպես ես մաղթում եմ, որ այսօր յուրաքանչյուր մեկս ասենք, բաժին իմ Աստված Հավիտյան, և սա իսկապես ճշմարտություն կլինի։ Աստված օրհնի բոլորիս։ Ամեն։